Հայաստանն ու Ադրբեջանը շարունակում են ուղիներ փնտրել կայունացնելու Կովկասյան տարածաշրջանը։ ՀԱՊԿ-ն նույնպես պատրաստ է օգնել այդ հարցում։ Հեռուստալրագրող Դմիտրի Կիսելովին տված հարցազրույցում հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Երբ անցյալ տարվա սեպտեմբերին բռնության ալիք եղավ, երկու կողմից շուրջ 300 մարդ զոհվեց։ Մենք Հայաստանից հարցում ստացանք։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը հատուկ առաքելությամբ գնաց սահման և վերադարձավ Հայաստանի տարածքում Ադրբեջանի հետ սահմանին ՀԱՊԿ ուժերի տեղակայման ծրագրով։ Այդ ծրագիրը վաղուց պատրաստ էր, բայց հայկական կողմը կարծես չշտապեցնում մեզ։ Արդյունքում Երևանյան գագաթնաժողովի շրջանակում մենք վերջնականացրինք համապատասխան որոշման տեքստը, սակայն հայ գործընկերներն ասացին, որ որոշումը նրանց պետք է միայն այն դեպքում, եթե դատապարտի Ադրբեջանի գործողությունները։ Ոչ բոլորն էին պատրաստ այդ քայլին գնալ։ Լավրովն ընդգծել է, նման իրավիճակ ստեղծվեց ոչ այն պատճառով, որ ցանկացել են պաշտպանել կողմերից մեկին կամ չաջակցել մյուսին։ Ուղղակի նրա խոսքով Ղարաբաղյան հիմնախնդիրը տասնամյակների բարդ և բազմաշերտ պատմություն ունի։ Հայաստանը երկար տարիներ օկուպացրել էր Ադրբեջանի 7 շրջանները։ Ռուսաստանը խնդիրը լուծելու բազմաթիվ տարբերակներ էր առաջարկում։ Դրանց դեռ Հայաստանի նախորդ իշխանությունները այնքան էլ դրական չէին վերաբերվում, ցանկանալով պահել այն տարածքները, որոնց երբեք չեն հավակնել։ Արդեն հուսահատություն կար, քաղաքական ճանապարհով հարցը լուծել չէր ստացվում, այնպես որ Ադրբեջանը վերադարձրել է իրեն պատկանող հողերը։ Ռուսաստանի արտգործնախարարը շեշտել է, այժմ, երբ Հայաստանը և Ադրբեջանը Եվրամիության հետ փաստաթուղթ են ստորագրել, պատրաստակամություն հայտնելով խաղաղության պայմանագիր կնքել Ալմաաթայի հռչակագրի պայմաններով, Մոսկվան դժվարանում է իր հետագա քայլերի հետ կապված որոշում ներկայացնել։ Ալմաաթայի հռչակագրում ասվում է, որ սահմաններն անցնելու են խորհրդային միության վարչական սահմաններով, խոսքը նաև հայկական և ադրբեջանական խորհրդային սոցիալիստական հանրապետությունների մասին է։ Վերջինիս կազմում էլ հենց ներ արված էր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը։ Իրավիճակը բազմաշերտ է, եւ այն փաստ է, որ ՀԱՊԿ-ը այս դժվարին իրավիճակում խաղաղապահ գործողության տեղակայման ծրագիր նախապատրաստեց, շատ կարևոր ձեռքբերում էր։ Առաջարկը սեղանին է, եւ եթե մեր հայ դաշնակիցները, բարեկամները դեռ հետաքրքրված են դրանով, ապա առաքելությունը կարող է տեղակայվել բառացիորեն 1-2 օրվա ընթացքում։ Սերգեյ Լավրովը նաեւ տեղեկացրել է, որ ՀԱՊԿ-ը Ղազախստանի նախաձեռնությամբ զարգացնում է իր խաղաղապահներ ուժը եւ լրացումներ կատարում խաղաղապահ ուժերի մասին համաձայնագրում։ Նրա խոսքով այդ փոփոխությունների արդյունքում ՀԱՊԿ-ը կկարողանա զորքեր տեղակայել արդեն առանց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի համաձայնության և թույլտվության։ Բավական կլինի ՀԱՊԿ անդամներից մեկի օրինական կառավարության խնդրանքը։ Ըստ Ռուսաստանի արտգործնախարարի խնդրահարույց է մնում արտաքին քաղաքականության ոլորտում անդամ երկրների դիրքորոշումների ներդաշնակեցման հարցը։ ՀԱՊԿ երկրները ոչ միշտ և ոչ բոլոր հարցերում են միաձայն քվեարկում, երբ կառույցի այս կամ այն անդամի հիմնարար շահերը շոշափող հարցեորակարգ բերվում։ Ուստի ներկայումս առավել մեծ կարևորություն է ստանում արտաքին քաղաքական համակարգման անհրաժեշտությունը։ Ռուսաստանի գլխավոր դիվանագետը հավելել է, հարավային Կովկասում կառուցողական մթնոլորտ ձևավորելու հարցում Ռուսաստանն առաջ է տանում 3+3 տարածաշրջանային ձևաչափը, որի անդամներն են Հայաստանը, Վրաստանը, Ադրբեջանը և նրանց 3 մեծ հարևանները՝ Ռուսաստանը, Իրանը և Թուրքիան։ Լավրովի խոսքով այդ ձևաչափով շփումները շարունակվելու են։ Спасибо вам. Спасибо. Դիանա Գասպարյան, Լուրեր։